Երբ պետությունները եւ ազգերը անհաջողության են մատնվում, կամ տնտեսական կռախի առաջ են հայտնվում, կամ պատերազմում պարտություն են կրում, միշտ անհրաժեշտություն է առաջանում դասեր քաղել, վերլուծել, ինչ է կատարվել, ինչու այսպես կատարվեց, եւ այդ վերլուծելու աշխատանքը հիմնականում տրված է քաղաքական էլիտային։ Երբ որ վերլուծում են, փորձում են դասեր հավաքել եւ ուղղել, ապագայում այդ նույն սխալները չկրկնել։ 20 թվականի պարտությունը եւ 18 թվականի այսպես կոչված հեղափոխությունը Չակերտներում մենք չփորձեցինք հասկանալ որն էր պատճառը, ինչի ժողովուրդը դուրս եկավ, ինչի քաղաքական համակարգը փլուզվեց, ինչի 20 թվականին մենք պարտություն կրեցինք։ Դա ոչ միայն ռազմական պարտություններ, այլ նաև քաղաքական մտքի պարտություններ, դիվանագիտության պարտություններ։ Եվ այդ դասերը մենք չենք քաղել։ Հունիսին ընտրություններ են սպասում, ընտրությունների գլխավոր թեման պետք է լիներ այդ դասերը, վերլուծել ինչի այսպես ստացվեց եւ ինչ մենք պետք է անենք հետագայում, որովհետեւ այդ ամեն ինչը ուղղվի։ Արտուր, այդ դասերը մենք չքաղեցինք։ Ես համոզված չեմ, որ մենք չքաղեցինք այդ դասերը, կարծում եմ, որ կամաց քաղում ենք, բայց կարծում եմ քննարկումն էլ կա ոչ միշտ արդյունավետ։ Ես կարամ խոսամ այդ պատերազմի սոցիոլոգիական պատճառների պարտության մասին, հավանաբար կան նաև համոզված եմ ռազմական եւ այլ ոլորտներ, բոլոր ոլորտները պետք է վերլուծվեն ու հասկացվի, բայց ես կարող եմ խոսել առաջի հերթին սոցիոլոգիական հատվածը, սոցիալական, հասարակական հատվածի մասին։ Միանգամից շատ կարճ եւ մենք այս թեման արդեն բարձրացրել ենք հենց տեղս քո ստուդիայում, ուրեմն մենք ունենք մի խնդրեմ, որը 30 տարի չի լուծվել, դա 24% ծայրահեղ անապահով հատվածն է հասարակության, որի խնդիրներով որևէ մեկը չի զբաղվել 30 տարի։ Ու այդ 30 տարի չզբաղվելու արդյունքը եղավ այն, որ այդ 24% ծայրահեղ անապահովները միացան ինչ-որ մարգինալ, ռադիկալ, լիբերալ հատվածին եւ մենք ստացանք այն իշխանությունը, որը կերտեց այդ պարտությունը։ Հետևաբար կարևորագույն խնդիրը, որը սոցիոլոգիական առումով մենք պետք է լուծենք, դա հասկանալ, վերլուծել ու զբաղվել, եթե շատ կարճ, այդ 24% անապահով հատվածով։ Արտուր, դու մի անգամ ասել ես, որ այդ 24% անապահով հատվածը դա ռումբ էր դրված պետության հիմքում եւ 18 թվականին այդ ռումբը պայթեց։ Այդ ռումբը պայթեց 18 թվականին, 21 թվականին դեռ այդ իր ազդեցությունը ունեցավ եւ 18-21 թվականը նախ ինչ եմ ես ասում, որ դա ռումբա, դրա համար որ այդ մարտիկ ոնց կային նենց էլ կան եւ հիմա իրենց շարժառիթները ընտրություններին գնալու լինելու է նույնը ինչ որ եղել է 18 թվականին։ 18 թվականին իրենք պահանջել են քաղաքական էլիտայից, որ իրենց վրա ուշադրություն դարձնեն եւ ինչ որ ծրագրեր լինեն նրա համար, որ իրենք այլևս չմտածեն նրա մասին, թե ոնց պետք է ընտանիք քներին կերակրեն, բայց 18 թվականին իրենց ունեցած հույսերը հոդս ցնդեցին, 21 թվականին իրանք արդեն վարկով են քվեարկել։ Արտուր, ուրեմն Մինչև հիմա կներես Ստեփան այդ հարցը չի լուծված, դրա համար նախորդ հանդիպման ժամանակ երբ որ մենք ձևակերպեցինք, որ դա ռումբա, այդ ռումբը կարա էլի պայթի, դա կարա պայթելու է մինչև այն ժամանակ, մինչև որ մենք չունենանք այդ հարցի լուծումը։ Մենք ունենք մարդիկ, որոնք օտարված են պետությունից։ Մարդիկ մենք բազմիցս միշտ խոսում ենք նրա մասին, որ մեզ պետք է ազգային կրթություն, ես հույսով եմ մենք այդ դրան մանրամասն ավելի կմոտենանք, բայց սոցիոլոգիական առումով սա խավային դասակարգային խնդիր է եղել, մի դասակարգ, մի խավ, որը որ օտարված է պետությունից, բացարձակապես, օտարված է երևակայի հասարակությունից նաև, ենթադրում եմ, որ կարելի է այդ ճիշտ կլինի, եթե ասենք։ Անտեսված է քաղաքական դասի կողմից։ Այո, բոլորի կողմից անտեսված հատվածը հասարակության
միացավ ինչ-որ մարդկանց, որոնք կազմում են 7% ու դարձավ են չարիքի հեղինակը, որը մենք ունեցանք 18-ից սկսած, որը 20 տեսանք։ Որը գուցե նաև կառավարվում էր դրսից իր խնդիրները աշխարհաքաղաքական լուծելու համար։ Արտուր, դու որ ասում ես այդ խավը ռումբը պետության տակ դրված եւ այդ ռումբը պայթեց 2018 թվականին, մենք բնականաբար առաջի երկիրը չենք, որ նման փորձությամբ ենք անցել, եւ դրա լավագույն օրինակը եղել է 17-րդ դարում Ֆրանսիայում, ուրեմն Աշոտ Ոսկանյանը շատ լավ ելույթ ունի դրա մասին, եւ այդ ելույթը ես կոմենտների տակ կդնեմ։ Ինչ էր ասում Աշոտ Ոսկանյանը, ինքը հիշեցնում էր Կարլ Մարքսի մի աշխատությունը, որը կոչվում է Լուի Բոնապարտի Բլումերի 18-ը։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ֆրանսիական հեղափոխության ժամանակ հողերը, որոնք բռնագանցվել էին արիստոկրատներից եւ եկեղեցուց, բաժանվել են գյուղացիներին, որ գյուղացիները կարողանան իրենց խնդիրները լուծել իմիջիայլուց այնպես, ինչպես 90-ական թվականներին, երբ որ սովխոզներ, կոլխոզները փլուզվեցին, Հայաստանում այդ հողերը հանձնեցին գյուղացուն եւ այն ժամանակ նույնիսկ ասում են ոչ թե հողն են գյուղացուն հանձնել, այլ գյուղացուն են հողին հանձնել։ Ուրեմն ինչ է կատարվում Ֆրանսիայում։ Նապոլեոն առաջինը այդ հողը, որը տարերային կերպով բաժանվել էր, օրինականացնում է, սակայն ինչ է տեղի ունենում, այդ մարդիկ սկսում են սնանկանալ մի մասը, որտեղ երբ որ հողը բաժանել են, իրենց որևէ վարկային համակարգ, պետական ինչ-որ մեխանիզմներ, որ իրենք կարողանան այդ հողը մշակել, չի տրվել, ինչպես Հայաստանում 90-ական թվականներին։ Եվ այդ մարդիկ, երբ որ ըստ Մարքսի դառնում են լումպեն, այսինքն ապադասակարգային են դառնում, դրանց մի մասը գյուղում դառնում է այդ անտեսված մի հատված, մի մասն էլ գալիս է քաղաք, քաղաքում դառնում է ապադասակարգային խավ, որը անտեսված էր պետության կողմից։ Եվ ահա, երբ որ Նապոլեոն III-ը 1848 թվականին ինքը դառնում է նախագահ, հետո իրեն կայսր է հռչակում, ինքը ինչ է ասում, ինքը ասում է ես այդ մարդկանց շահերը ներկայացնողն եմ, որը Մարքսը անվանում է բոնոպարտիզմ, եւ ինքը սկսում է պոպուլիզմով է զբաղվում եւ ինքը միշտ կարողանում է այդ խավին մոբիլիզացնել, որպեսզի ճնշել մյուս խավերի վրա, այսինքն ըստ Մարքսի դա սոցիալական աղբեր։ Ուրեմն նորից եմ ասում, սա ես չեմ ասում, սա Մարքսն էր այդ երևույթը նման կերպ բնութագրում։ Եվ նաև մի կազմակերպություն է ստեղծում, դեկտեմբերի 10-ի կազմակերպություն։ Դեկտեմբերի 10-ին ինքը նախագահ է դառնում ընտրություններով, եւ այդ խավը միավորվում է դեկտեմբերի 10 այդ կազմակերպության շուրջը, եւ երբ որ իր դեմ որևէ խնդիր է առաջանում, ինքը մոբիլիզացնում է, փողոց է հանում, ինչպես 18 թվականից մինչև 21 թվականը այս գործող վարչապետը կարող էր մոբիլիզացնել։ Դա պոպուլիզմ է, դա հիմնվում է բանակի, բյուրոկրատիայի եւ այդ խավի վրա, այսինքն մոբիլիզացնում է մյուս խավերին, բուրժուազիային եւ այլն, ինքը ճնշում է այդ եղանակով։ Եվ այդ անտեսված խավը փաստորեն դառնում է գործիք, այսինքն Նապոլեոն III-ը ոչ թե իրենց շահերն է ներկայացնում, այլ իրենց օգտագործում է իր խնդիրները լուծելու համար։ Ինչ որ առումով սա չի հիշեցնում այն, ինչ որ Հայաստանում է կատարվում։ Ստեփան իհարկե հիշեցնում է, բայց ամեն դեպքում ցանկացած այդ զուգահեռը ինքը նաև վտանգավոր է։ Ու եթե մենք տարանք մի քիչ ավելի տենց խորը գիտական ճանապարհով, ապա եկեք փորձենք հասկանանք ավելի խորությամբ, թե ինչ սոցիոլոգիական պատճառներ են եղել, սոցիալական հասարակական պատճառներ են եղել, քանի որ դու խոսում ես հասարակագիտությունից, հասարակագիտության տեսանկյունից 21-րդ դարում հասարակության կառուցվածքը կտրուկ փոխվել է։ Ու դրա պատճառը տեխնոլոգիաներն են։ Ուրեմն եթե մենք 20-րդ դարում ունեինք, ասենք, երկու պատկեր, թե ոնց է, ինչ է ներկայացնում իրենց հասարակությունը կառուցվածքային առումով, ու քանի որ մենք Սովետ միությունում ենք, հիշենք, չխորանանք գիտության մեջ, կար դասակարգային, մոտեցում, այսինքն բանվոր դասակարգ, գյուղացի եւ կոչվում էր մտավորականությունը, ու կար բյուրոկրատիան եւ այլն, բայց
Ուրեմն մոտավորապես դա էր սովետական Հայաստանի սոցիալական կառուցվածքը։ 21-րդ դարում, քանի որ մենք ունենք նոր տիպի հասարակություն թվային, ես կարծում եմ մի երկու բառով ես ներկայացնեմ տենց բրիտանացի Guy Standing, որը այս պահին ամենատարածված սոցիալական կառուցվածքն առաջարկել, ինչ է դա իրանից ներկայացնում, ես շատ կարճ համառոտ չխորանալով գիտության մեջ, ուրեմն ըստ Standing-ի մենք ունենք հիմա մի հասարակության ձև, որտեղ մենք ունենք վերևը էլիտա, տակը սալարիատ, անգլերեն salary բառից աշխատավարձ, այսինքն դա այն խավն է, իրավաբաններ, լրագրողներ, չգիտեմ, բժիշկներ, որոնք որ էլիտայի ծառաներն են։ Սպասարկում են էլիտային։ Սպասարկում են վերևի խավը։ Մենք ունենք այսպես կոչված միջին խավ, եւ մենք ունենք ներքևը, ինչ որ ինք կոչում ամենավտանգավոր հատվածը կոչում է պրիկարիատ։ Պրիկարիատը մարդիկ են, որոնք ոչ թե իրանք արդեն լումպեն չեն, բայց մոտավորապես նման է այն բանին, ինչ որ առաջիկայում կոչվում է լումպեն։ Մարքսը ում որ ապադասակարգային խավ էր, բայց այդ ապադասակարգային խավը հիմա շատ լուրջ հատված է հասարակության բոլոր տեղերում, նաև Եվրոպայում, տարբեր իհարկե այդ բաներ են, նախ ինչա այդ մարդիկ են, որոնք չունեն երկարաժամկետ գործ, հա, կամ աշխատում են ոչ պաշտոնական ֆրիլանսերները, հա, ասենք հոնորարով աշխատող լրագրողը, մարդը, որը որ կուրիեր է, մարդը, որը որ սեզոնային է աշխատում, այսինքն գնաց Ռուսաստան հետ եկավ, հա, մարդիկ, որոնք որ վաղվա օրը ապահովված չի։ Այսինքն հայ ժողովուրդը մի այլ տերմին է մտածել միջին խավը նկարագրելու համար, հայ ժողովուրդը մտածել է մի շատ հետաքրքիր բանաձև, կոչվում է պետական գործ։ Մենք սա բազմիցս տեսել ենք, երբ որ աշխատել ենք նաև ֆոկուս խմբերում, պետական գործը, ուրեմն դա իհարկե զուտ պետության գործը չի, այլ դա քիչ թե շատ խոշոր կազմակերպությունում աշխատող մարդկանց մասին է խոսքը, որոնց հեռացնելը, հա, դա մի մարդու կամք չի։ Եվ իրենց ապագայի նկատմամբ ունեն որոշակի վստահություն, կանխատեսելի ապագա ունեն, այսինքն իրենք առնվազն 2 կամ 3 ամիս ըստ օրենքի ունեն, մինչև որ իրենց գործից հեռացնեն, եթե իրանք կամովի դուրս չգան, в общем, իրանք ապահովված են։ Սա միջին խավն է։ Միջին խավը արդեն փողով չի որոշվում այդքան, ինչքան որ վաղվա օրվա ապահովությունով։ Հիմա այդ վաղվա, այսինքն 21-րդ դարի բանվորը այսօր միջին խավ է։ Հիմա հասկանանք մի հետաքրքիր բան, 20-րդ դարի կառուցվածքում Հայաստանի մենք ունեինք բանվոր դասակարգ գյուղացի մտավորականություն, հա, մենք ունեինք այսպես կոչված ռուսալեզու, հայալեզու, հա, հայկական դպրոց, ռուսական դպրոց, սենց դասակարգումներ ունեինք։ Հիմա մի հատ փորձենք վերհիշել առաջի Ղարաբաղի պատերազմը։ Ով է ամենաշատ մասնակցել, ով է այդ հաղթանակը բերել հայ ժողովրդին։ Առաջի հերթին բանվոր ու գյուղացի։ Հա, ամենաշատ մասնակցությունը ունեցել են բանվորներն ու գյուղացիները։ Այն հատվածը, որը որ 21-րդ դարի բանում տնտեսությունում դարավ ամենապարտվածը։ Փաստացի մենք ունենք մի հասարակություն, որը տրանսֆորմացիայի ժամանակ հաղթողներին սարքել է պարտված։ Այսինքն պատերազմում հաղթողները սոցիալական առումով պարտվել են եւ իրենք օտարվել են պետությունից եւ այն շերտն են համալրել, որոնք այս պետությունը ըստ էության իրենցը չէին համարում։ Եվ այս շերտի վրա սկսեց խաղալ այն անձնավորությունը, պոպուլիստը, ինչպես Նապոլեոն III-ը։ Այո, եւ տես փաստացի մենք խոսում ենք ոչ թե նրա մասին, որ կռվող տղաները, ասենք, լրիվ օտարված էին պետությունից, բայց իրենց շրջապատը այն սոցիալական խմբերը, խավերը, որից իրենք դուրս են եկել, իր հարևանը, ասենք, բարեկամը, այսինքն իրենց այդ խավը դարավ ամենաանապահովը։ Եվ հիմա, երբ որ մենք խոսում ենք, ասենք, վերլուծելուց խոսում ենք ազգային կրթություն, ազգային սա, ազգային նա, մենք պետք է հասկանանք, որ խոսքը չի գնում նրա Սովետ միությունում Գարեգին Նժդեհը դպրոցում չի եղել, ասենք Հովհաննես Թումանյանին հավասար նաև եղել է Պուշկին,
բայց այդ սերունդը հաղթեց, իսկ այն սերունդը, որտեղ որ հասարակության 1/4-ը օտարվեց պետությունից, հա, օտարվեց հասարակությունից, այդ սերունդը պարտվեց։ Արտուր, sense մի ճշտում մտցնենք, ուրեմն այս արտահայտություններ կային, որ գիտեք ինչ, այդ սովետական սերունդը ինքը վատ սերունդ էր, ազգային չէր, եւ ահա եկել է անկախության սերունդը, որը ազգային արժեքներն է իր մեջ կրում, եւ պատկերը մենք հակառակն ենք տեսնում։ Այսինքն ազգային կրթությունը ինչ է նշանակում։ Դա նշանակում է լինել մի տարածքում, որի պետությունը դու համարում ես քոնը, որը դու ունես կանխատեսելիություն, որը քո համար աշխատում է, հա, եւ դու դա համարում ես քոնը, դու ապահովված ես շատ հարցերում։ Այսպես կոչված անկախության սերունդը ինքը ապահովված չէր, ինքը պետությունից օտարված էր, իր կրթությունը վճարով էր, ի տարբերություն սովետական միության, իր բնակարանները ինքը ոչ թե պետությունից էր ստանում, հա, որը երաշխավոր, այլ դու պետք է ինչ-որ ձևի քո գլխի ճարը տեսնես։ Եվ դա բերեց նրան, որ եկավ մի անձնավորություն եւ մի շրջապատ, որ սկսեց դրա վրա աշխատել։ Այսինքն ինքը սկսեց պոպուլիզմ անել, ինքը սկսեց ասել ես եմ ձեր շահերը ներկայացնողը, եւ շատ մարդիկ իր հետևից գնացին, որը բերեց կատաստրոֆաների։ Հա, այսինքն եկեք ֆիքսենք մի փաստ, միայն ասենք ազգային կրթություն ասելով, միայն եթե ասենք ռուսերեն, անգլերեն դպրոցները փակենք, մենք ազգային ոչ պետություն, ոչ հասարակություն, ոչ սերունդ չենք ստանա։ Ազգային պետություն, ազգային կառուցելու համար դու պետք է համոզված լինես, որ քո ազգի, քո հասարակության որևէ հատված օտարված չի, կամ գոնե զգալի 24% օտարված չի։ Տես, Ստեփան, մենք այն ինչ որ Մարքսը կոչում էր ոնց սոցիալական աղ։ Հա, հիմա տեսնենք թե հայ ժողովրդի մեջ ինչ բառապաշար է օգտագործվում այդ հատվածը նկարագրելու համար։ Նվաստասում, ժեխ են ասում, հա, տես, ռուսերենում կա բիդլը բառ, որը որ մշակութաբանական է։ Իսկ նրանք անկիրթ են։ Ստեղ խոսքը առաջին հերթին սոցիալական է։ Այսինքն 30 տարի ոչ միայն սա այս վարչակազմը, այլ 30 տարի թե հասարակությունը, թե պետությունը, հա, չի զբաղվել ճիշտ հակառակը, եղել է ծայրահեղ լիբերտարյան գաղափարախոսություն, այս մարդը մենք մեզ դիտողներին բացատրենք, երբ որ դու տալիս ես ազատություն, սակայն պետությունը չի տանում հոգատարություն սոցիալական տարբեր խմբերի նկատմամբ։ Չկա սոցիալական սոլիդարություն, հա, այսինքն համերաշխություն, այսինքն հայ ժողովուրդը ունի համայնքային խորը մշակույթներ, տարբեր ընտանիք եւ այլն, բայց կարող էինք ստեղծել, բայց ինչ ենք մենք իրականում արել, պետությունը ասել է կամ պետական քաղաքական տնտեսական էլիտան 30 տարի պնդել է, որ դե հիմա ես ինչ անեմ, սովետ էր գործարան կար, գնա հիմա չկա, մենք ինչ անենք։ Հա, դուք պիտի ձեր գլխի ճարը տեսնեք, այսինքն այս գործող վարչապետը ինքը լուսնից չի ընկել։ Ինքը մեծացել է, ինքն է այդ անկախության փաստորեն սերունդը ու պրոդուկտը, հա, ինքն է ձևավորվել այդ ժամանակահատվածում ու ինքը հիմա եկել է ասում աղքատությունը ձեր գլխի մեջ է։ Ինքը եղել է այն մարդը, որը որ բողոքել է այսպես կոչված պատավատապետությունից, այդ հույսով մարդիկ իրան ընտրել են, բայց ինքը եկել է ու խաբել է իրանց։ Հիմա շատ կարևոր է, տես, խոսեցիր ընտրությունների մասին։ Արդյոք մենք ունենք ինչ-որ վերլուծություն, հասկացել ենք մեր հասարակությունը ինչ-որ եզրակացություններ արել է, թե ոչ։ Նայ, մենք ունենք ընդդիմություն, որը որ բավական վերաձևավորվել է, առաջի երկու խոշոր հատվածը, երկուսն էլ խորը սոցիալական են։ Թե ուժեղ Հայաստանը, թե առաջարկ Հայաստանը, երկուսն էլ Բարգավաճ Հայաստանի բրենդով, այնտեղ մի քանի կուսակցություն են, կար նաև Մայր Հայաստանը, հա, այնտեղ, в общем, երկուսն էլ խոշոր հատված են, այնտեղ Մայր Հայաստանը, Բարգավաճ Հայաստանը, այս կողմից ուժեղ Հայաստանը, իրենք երկուսն էլ տալիս են սոցիալական ծրագրեր, աշխատատեղեր, հարկեր, մանր ու միջին բիզնեսի արտոնություն,
այսինքն միկրոբիզնեսի մասին Այսինքն դաս են քաղել։ Այսինքն ընդդիմությունը դասերը քաղել է, գործող իշխանությունը պերաշկի է ուտում, որ նույնականացնի ոնց որ Բանապարտը 19-րդ դարում, նույնականացնի իրեն այդ սոցիալապես անապահով ժխտված հասարակության խավի հետ, հա, ուղղակի պերաշկի է ուտում, որ ասի, տես ես ձեր նման եմ։ Ինքը ոչ թե բարձրացնում է խնդիրները, ա լուծում, այլ իջացնում է, եւ քանի որ Նապոլեոն 3-րդ հետ համեմատեցինք, մի հետաքրքիր բան նյուանս նույնպես։ Ուրեմն Նապոլեոն 3-րդը իրեն նույնականացնում էր այդ խավի հետ, Մարքսի ասած լումպեն խավի հետ, որ այս ձեր շահերն են ներկայացնում, բայց իրականում իրենք այսպես կոչված բուրժուական կայֆերի մեջ էին, եւ իր կինը, որ արդեն կայսրուհի էր, ամբողջ Եվրոպայի համար նորաձևություն էր ցուցադրում եւ ամբողջ Եվրոպան իրենից սովորում էր թե ինչպիսի շորեր հագնել։ Ճիշտ է, այն ժամանակ կրթությունը չէր նորաձև, բայց այդ նորաձևությունը շորերի, զարդերի առումով այդ նորաձևություն տալիս էր, բայց ինչն է հետաքրքիր, այն խավը, որը կարծում էր, որ այդ Նապոլեոն 3-րդը իրենց շահերն է ներկայացնում, իրականում չներկայացնելով, իրականում տանելով պարտություն Գերմանիայի հետ պատերազմում, Պրուսիայի հետ, այնուամենայնիվ շատերը համարում են, որ իրենց շահերն է ներկայացնում, որտեղ պոպուլիզմը այնքան խորն էր, եւ այդ բանը ինքը կարողանում էր դա այնուամենայնիվ օգտագործել։ Տես Ստեփան, ես համոզված եմ, որ նախ ֆիքսենք մի փաստ։ Կառուցվածքային փոփոխությունները, որոնք կշտկեն իրավիճակը եւ մենք այլևս այդ ռումբի հարցը կլուծենք, հա, առաջարկում է անդիմությունը։ Լավն է, վատն է, բայց խոսքը ուղեղի աշխատանքի մասին է։ Կառավարությունը, գործող իշխանությունը, որը 8 տարի է իշխանություն, պերաշկի է ուտում, հա, նույնականացնելով իրան, փաստացի որևէ առաջարկ չունենալով այդ մարդկանց, հա, միակ առաջարկը, որը իրանք ունեն, ասում են գնացեք գիրք կարդացեք, որ փող աշխատեք։ Ուրիշ որևէ բան իրանք առաջարկել չեն կարողանում։ Իսկն էլի եղունգ ունես գլուխդ քորի, որը ինքը այդ իդիոման օգտագործել է, հա, բազմիցս, ինքը նորից ասում է դուք ձեր հույսով եք, պետություն չկա, հասարակություն չկա, ինչ որ կառուցվածքային փոփոխություն չկա, ընդդիմությունը ֆիքսենք, գոնե հասկացել է, կարող է անի թե չի կարող անել, սա երկրորդ հարցն է, բայց ուրախալի փաստը նա է, որ ընդդիմությունը գոնե դասեր քաղել է, հասարակագիտական դասերը, ընդդիմությունը, գոնե թարմացած ընդդիմությունը, այդ հատվածը դասեր քաղել է, իշխանությունը գործող, որևէ դաս չի քաղել, կամ հատուկ արե կամ ինչ-որ բան, կամ ամեն դեպքում մենք այդ դասերը իրենց ծրագրերում չենք տեսնում։ 10,000-ով թոշակ բարձրացնելը, այն էլ հասարակական ճնշման տակ, դա ավելի շատ ընտրակաշառքի է նման, քան թե կառուցվածքային մոտեցմանը։ Ու այստեղ շատ կարևոր է, որ նաև մեր հարցումները ցույց են տալիս, որ այդ հատվածը խաբված է համարում, սարսափելի։ Այսինքն համարում է, որ իշխանությունը իրեն խաբել է։ Պերաշկի ուտելը, հա, ես համոզված եմ, որ չի աշխատելու, քանի որ այդ հատվածը համոզված է, որ իրեն խաբել են։ Որևէ արդյունք իրենք չեն ստացել։ Որտեւ իրենք կամերայի առաջ պերաշկի են ուտում, բայց կամերայից հետո ամբողջ օրը ռեստորաններում են եւ պարում են։ Կատարներում եւ ամեն տարբեր տեղերում ինչ որ տեսեք ինքն էլ է կատաղում, չէ, երբ որ գնում է ինչ որ մի ռեգիոնում, ասում է խոսում եք նրա մասին, որ Դուբայում բնակարան ունեմ, Իտալիայում բնակարան ունեմ, այստեղ բնակարան ունեմ, բայց ուրիշ հարցերի մասին չեք խոսում։ Ինչի է դա տենց։ Քանի որ այդ մարդիկ տեսնում են, որ դու հարստացել ես, իսկ ես ոչ։ Իսկ դու կարող ես քո համար քո հարցերը լուծել, իսկ ես չեմ կարող վարչապետ դառնամ, որ իմ հարցերը լուծեմ։ Ու այն, ասենք, հարստության թեկուզ թանկանոց մեքենա, կամ ինչ-որ զարդերը կնոջ, որը որ ասած ես հանձնում եմ, այդ ամեն ինչը շատ ավելի լավ է տպավորվում մարդկանց մեջ, քան թե եթե ինչ-որտեղ ճանապարհ են սարքել, որը որ քանդվել է։ Քանդվելը ֆիքսվում է, իսկ սարքելը ոչ, արդեն։ 18 թվականին բոլորը խոսում էին, չէ՞ նրա մասին, որ ճանապարհ են սարքում։ Հիմա այլևս չի տպավորվում դա, ինչի՞։ Դրա համար, որ եթե ես հակված եմ հավատալու,
ասենք դաժե եթե ճանապարհը քանդվեց, ես ասում եմ դե ոչինչ, փորձում են ինչ-որ բան անեն։ Բայց երբ որ ես տեսնում եմ, որ ոչ մի բան չեն անում, ես ասում եմ դե ճանապարհն էլ քանդվեց։ Սա գնահատականի խնդիր է, ու քանի որ գնահատականները մեծ մասամբ արդեն բացասական են, ու նա զգում է, գործող վարչապետը զգում է դա, գիտի, հետևապես այլևս կարկանդակով, այսինքն պերաշկի ու կուկուրուզով ինքը այս անգամ խաբել չի կարողանա, համոզված եմ։ Արտուր, սա կարևոր դասեր են, այսինքն դասերը շատ են, սա դասերից մեկն է, որ Հայաստանի պետականության տակ 90-ական թվականներից սխալ սոցիալական քաղաքականության պատճառով ռումբ է դրված եղել եւ հաղթող ժողովուրդը դարձել է պարտված ժողովուրդ։ Կարևոր է, որ ընդդիմության որոշ հատվածներ այդ դասերը քաղել են եւ շատ կարևոր է, որ դա տեղ հասցվի եւ նաեւ այո, այդ ծրագրերը շատ կարևոր են եւ հանրությունը պետք է մտածի ապագայի մասին, ապագայի նախագծերի մասին։ Շնորհակալություն այսօրվա քննարկման համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ, հույսով եմ, որ մենք կլուծենք մեր սոցիալական հարցերը եւ պետությունը շատ ավելի հիմնավոր եւ ուժեղ կդառնա այդ պարագայում։